Ողջույն սիրելի հայրենակիցներ, այսօր Նոյան Տապանի եթերում զրուցելու եմ ազգային ժողովրդական բևեռի խորհրդի անդամ սրտաբան Վիրաբույժ Վահե Գասպարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան։ Նախ սրտանց ուզում եմ շնորհավորել ձեր ծննդյան օրվա կապակցությամբ, մաղթեմ առողջություն, ամենայն բարիք և ամենանվիրական նպատակների իրականացում։ Պարոն Գասպարյան, աշխարհը ցնցված է այն կադրերով, որ բացվեց ռուսական զորքերի Բուչայից եւ այլ ուկրաինական բնակավայրերից հեռանալուց հետո, այն վայրագություններից, որ նրանք կատարել էին այնտեղ։ Բայց արդյոք դա հայ հասարակության համար, հայ ժողովրդի համար նորություն էր, հաշվի առնելով Գյումրիում տեղի ունեցած տարիներ շարունակ այդ պերմյակովների վայրագությունները, սպանությունները, անպատիժ մնալը, հաշվի առնելով դաշնակից երկիր և հաշվի առնելով խաղաղ պայմաններում? Հայ հասարակության համար դա նորություն չէր, ուրիշ բան, որ կան մարդիկ, ովքեր Պերմյակովի դեպքից հետո, ապրիլյանից հետո, 44-օրյայից հետո սկսում շարունակում են արդարացնել ռուսներին, իրենց վարած քաղաքականությունը եւ այլն։ Ես կուզեի ավելի վաղ դեպքերը հիշել, 2013 թվականի Հրաչյա Հարությունյանի դեպքը, երբ նա ճանապարհային պատահարի մեջ հայտնվեց և ակամա պատճառ դարձավ զոհերի, հիշում եք, հա, իր բեռնատարը, որ բախվեց տրոլեյբուսի, և այդ մարդուն դատավարության ժամանակ կանացի հագուստով բերել էին տնային խալաթով, տնային կանացի բերել էին դատարանին դահլիճ, և տխրահարճակ Սկաբեևան վարում էր այդ ռեպորտաժը և շատ այսպես հեգնանքով ասում էր, որ այս մարդը նստած էր և կենթանուն նույնիսկ ձայներ էր հանում, այսպիսի բան, այսինքն ռուսների, Ռուսաստանի քաղաքականության նրանց նենգությունն ու չարությունը սկսեց երևալ այդ ժամանակ, տխրահարճակ 13 թվից սկսած, երբ Հայաստանը բռնի ուժով մցվեց ԵԱՏՄ-ը, դրանից հետո եղավ իհարկե Պերմյակովի զարուրելի դեպքը, հետո իհարկե ապրիլյան պատերազմը եւ այլն։ Եվ նշենք, որ Գյումրիում դա միակ դեպքը չէր սպանության, այլ դեպքը չէր, շուկայի դեպք կար, այնտեղ գնդակահարեցինք, կնոջը, որ ծեծելով սպանել էին եւ այլն։ Հիմա ամբողջ աշխարհն է դա տեսնում, ասենք Հայաստանի դեպքում դա առանձին դեպքեր, երբ որ աշխարհը միգուցե չէր նկատում կամ չէր տեսնում, այնինչ կատարվում է Ուկրաինայում հնարավոր չէ չնկատել, և գիտեք, մի բան է ռազմական ագրեսիան, ինչ որ կերպ նույնիսկ դա կարելի է հասկանալ եւ այլն, բայց երբ հրաման է տրվում դաժանորեն վրեժխնդիր լինել խաղաղ բնակչության հանդեպ, դա արդեն խոսում է երկու բանի մասին. Վլադիմիր Պուտինի թուլության, որովհետև խաղաղ բնակչությանը սպանելու հրաման կարող է տալ միայն թույլ մարդը, ով հասկանում է, որ իր բանակը պարտվում է, և չարության նենգության մասին, որովհետև հասկանալով սեփական բանակի լիակատար պարտությունը, նա հիմա այնքան է չարացած, որ փորձում է վրեժխնդիր լինել արդեն խաղաղ բնակչության հանդեպ, այնպես որ և սա այն մարդն է, որը որ տանիք է հանդիսանում արդեն 20 տարուց ավել Հայաստանի քրեա օլիգարխի գաղութային համակարգի համար, այն մարդ է, որը հեղինակել է նոյեմբերի 9-ի տխրահարճակ հայտարարությունը, այն մարդն է, որը որ հայտարել է, որ Արցախը բոլոր 7 շրջաններով հանդերձ Ադրբեջանի մաս է կազմում անկախտելի ըստ միջազգային իրավունքի եւ այլն, այսինքն կարծում եմ կատարյալ տահասը այսքանից հետո պիտի շարունակի երկրպագել Վլադիմիր Վլադիմիրովիչին եւ իր ռեժիմին, իր վարած քաղաքականությանը, այսօր տեղի է ունենալու այսպես կոչված խորհրդարանական ընդդիմության հանրահավաքը, որը որ ոչ այնքան նրանց նախաձեռնած հանրահավաքն է, որքան Կրեմլի նախաձեռնած հանրահավաքն է։ Պարոն Գասպարյան, մենք դեռ կանդրադառնանք այդ հանրահավաքին, ուզում եմ ուղղակի մի բան հասկանանք, կարծում եք, որ այդ բարբարոսությունները, որ տեղի են ունեցել Ուկրաինայում, դրանք Կրեմլի կողմից հրահանգված բան է, միանշանակ բանակի բացի թողի ընկած վիճակից է։ Չէ, գիտեք, եթե դա առանձին ինչ-որ մեկ հրամանատարի կամ մեկ զինվորի արարք լիներ, մենք դա կտեսնեինք
մեկ բնակավայրում, բայց այն ինչ տեղի է ունենում Ուկրաինայում, մենք զանգվածային սպանություններ խաղաբնակչության տեսնում ենք Մարիուպոլում, Բուչայում, Սումայում, Խարկովում, ամենուրեք, այսինքն սա համակարգված քաղաքականություն է, հրամանը գալիս է Կրեմլից եւ կրկնում եմ, հրամանը տրվում է, որովհետեւ նպատակ է դրված ուկրաինացիներից վրեժխնդիր լինել սեփական բանակի պարտության պատճառով եւ գոնե այդ դաժանության շնորհիվ Ուկրաինայի ների մեջ խուճապ վախ տարածել եւ ստիպել կապիտուլացիայի։ Սա նացիզմին եւ թուրքական հրոսակախմբերին բնորոշ քաղաքականությունն է, որոնցից Պուտինյան ռեժիմը հեռու չէ։ Լավ, այդ դեպքում ինչպես բացատրենք Չեռնոբիլում հենց իրենց իսկ զինվորների հանդեպ կատարվածը, որովհետեւ այդ ինչ ռազմական գերկարևոր խնդիր էին լուծում, որ ստիպեցին իրենց զինվորներին Չեռնոբիլում դիրքեր փորել եւ այդպիսով ուժեղ ճառագայթման ենթարկվել, թե սա էլ իրենց ռազմական վերնախավի տգիտության արդյունք է։ Չէ, նրանք թքած ունեին սեփական զինվորների կյանքի վրա, հասկանում եք, մենք խոսում ենք ֆաշիստական մարդատիած ռեժիմի մասին, չեկիստական պուտինյան ռեժիմ, որը որ ժառանգոտն է խորհրդային ռեժիմի, մի ռեժիմ, որը գնդակահարում էր Աքսել Բակունցին, ստիպելով, որ գնդակահարությունից առաջ Բակունցը սեփական ձեռքերով փորի իր գերեզմանը, որի մեջ նա հետո պիտի թաղվեր գնդակահարելուց հետո, մի ռեժիմ, որը հալածանքի էր ենթարկում Պարուի Սևակին եւ այլն եւ այլն, սա ռեժիմ է, մարդիկ, այդ բանակը, ռուսական բանակը նույնիսկ սեփական դիակները չի հավաքում մարտի դաշտից։ Համացանցում լի են գախնալսման հետևանքով հայտնված խոսակցությունները ռուս զինվորների իրենց ընտանիքների կանանց հետ, որտեղ նրանք ասում են, որ մենք ահավոր վիճակում ենք, մենք անտեր ենք, հրամանատարությունը թքած ունի մեր վրա, մենք պատսպարվելու տեղ չունենք, մենք սնունդ չունենք, վազում ենք գյուղերում, ուտելիք ենք գողանում, մենք կրակի տակ ենք անընդհատ, դիակներ ինչեն, վիրավորները անտերի վիճակում են, վիրավորներին, երբ որ վիրավորները դիմում են բուշկետ, այնտեղ ասում են, որ լավագույն դեպքում բինտ ունեն, որ կարող են պարզապես վիրակապ կատարել, հասկանում եք, բանակը անտերության է մատնված, սա ռուսական բանակի, այդքան գովազդված եւ գոված բանակի կատարյալ սնանկությունն է, եւ մարտունակության առումով, եւ մատակարման, թիկունքային, լոգիստիկ, այսինքն նրանք վստահ էին, որ Ուկրաինայում նրանց դիմավորելու են աղ ու հացով, ծաղիկներով, Ուկրաինայի ագրեսիան տևելու է 3-4 օր, որտեղ զինվորների մոտ շքերթի համազգեստ կար, այսինքն նրանք վստահ էին, որ 3-4 օր հետո նրանք շքերթի համազգեստը հագնելու են եւ Կիևի Կրիշչատիկում շքերթ են անցկացնելու, ընդամենը 3 օրվա սնունդ կար իրենց մոտ, բայց 3 օր հետո, երբ որ օպերացիան տապալեց, Գերագույն գլխավոր հրամանատարը թքած ունի զինվորների վրա, դիակների վրա, սեփական բանակի դիակների, վիրավորների, նրանց սնունդի, սնունդով մատակարելու վրա, այսինքն սա է իրական դեմքը Պուտինյան ռեժիմի, և մենք պիտի հետևություն անենք, ում հետ ենք մենք կապում մեր ապագան, Արցախի անվտանգությունը, հասկանում եք, ով է իրական, որն է իրական դեմքը մեր այսպես կոչված ռազմավարական դաշնակցի։ Պան Գասպարյան, Բայդենը Լեհաստանում հայտարարել էր, որ Վլադիմիր Պուտինը չպետք է մնա իշխանության, իսկ հիմա էլ հայտարարեց, որ նա պետք է պատասխանտա բոլոր այս ռազմական հանցագործությունների համար, նախ այս կարգի որակավորում որևէ երկրի առաջնորդին, հիշում եք, եղել են կամ որ դեպքերն են եղել, մեկ Պուտինի հանդեպ, թե ընդհանրապես պատմություն, ընդհանրապես այս կարգի որակավորումներ արվել են Հիտլերի հանդեպ, Ստալինի կուլտը բացահայտելուց հետո Ստալինի հանդեպ, այսինքն սրանք արդեն խոսքեր են, որոնք նշանակում են, որ այլևս Պուտինի հետ խոսակցություն վարելու, բանակցություններ վարելու, նրա ձեռքը սեղմելու բոլոր կարմիր գծերը հատվել են եւ այլևս դա չի լինելու։ Այսօր ես կարդացի Գերմանիայի նախագահի ելույթը, որտեղ նա ասաց, որ Պուտինի հետ նախկին հարաբերությունները այլևս անհնարին են, քանի դեռ Պուտինը իշխանության է, Ռուսաստանի հետ որևէ հարաբերություններ հնարավոր չի։ Այսինքն արևմտյան ղեկավարները, գերտերությունները արդեն բացեի բաց ասում են, որ այս մարդը պիտի հեռանա,
Հիմա ռուս ժողովուրդը նրան կհեռացնի, թե նրա շրջապատը կհեռացնի, արևմուտքին դա չի հետաքրում։ Արևմուտքը ուղերձը հղում է եւ Պուտինյան շրջապատին եւ ռուս ժողովրդին, որ ասում են, սա հրեշ է, սա մարդասպան է, սա մսագործ է, սա ռազմական հենց հանցագործ է, տեսեք ինչ եք անում։ Սրան հանեք իշխանությունից, հետո մենք ձեզ հետ կխոսենք, ռուս ժողովուրդ կամ Պուտինյան շրջապատ։ Ես ավելին ասեմ, ես վստահ եմ, որ արդեն խոսքը գնում է ոչ միայն Պուտինին իշխանությունից հեռացնելու, այլ Պուտինյան ռեժիմը համակարգը ապամոնտաժելու մասին։ Սա շատ կարևոր է, որովհետև եթե մենք բավարարվենք միայն Պուտինի անձով, Պուտինից հետո կգա Պատրուշևը, Բորտնիկովը, սրիկաները շատ են նրա շրջապատում, եւ համակարգը կպահպանվի, մի քանի տարի հետո արդեն Պատրուշևի ղեկավարությամբ կկրկնվի նոր նման զարուրելի ագրեսիա։ Սա այն սխալն է, որը արևմուտքը թույլ տվեց 91 թվականին, բավարարվելով ԽՍՀՄ փլուզումով, բայց չգնալով մինչև վերջ, արդյունքում չեկիստական համակարգը կամաց-կամաց վերակենդանացավ եւ ծնվեց Պուտինի նման հրեշը։ Այսինքն, ես հիշում եմ Մարկ Ֆեյգինը իր հուշերում, հայտնի ռուս այլախոհ բլոգեր, ասում է, որ այդ ժամանակ ռուս ժողովուրդը 91 թվականին հավաքվել էր Լուբյանկայի շենքի դիմաց այդ հրապարակում եւ գցեցին Ձերժինսկու արձանը։ Եվ ինքը ասում է, որ մենք հետո իմացանք, որ Լուբյանկայի շենքի ներսում ԿԳԲ-ի այդ գործակալները, աշխատողները սարսափահար շենքի ներսում պատսպարվել էին, վստահ լինելով, որ ժողովուրդը հաջորդ քայլը կլինի, կգրողի այդ շենքը եւ չեկիստական համակարգը կսպսատկի։ Ինչը տեղի չունեցավ, ռուս ժողովուրդը բավարարվեց արձանը վերացնելով եւ ունեցանք այն, ինչ ունեցանք։ Հիմա այդ սխալը այլևս արևմուտքը չի կրկնվի։ Պուտինին վերացնելուց հետո, սատկացնելուց հետո լինելու է Պուտինյան չեկիստական ամբողջ այս բոլշևիկյան ռեժիմի Նյուրնբերգ Հագայի դատարանում, արդեն դրա մասին Բայդենը եւ մյուս ղեկավարները խոսում են, որ նրանք հիմա փաստահավաք խմբեր են ուղարկել Ուկրաինա, որպեսզի փաստերը հավաքեն եւ այդ ռազմական հանցագործությունների փաստերի հիման վրա մի ամբողջ դատավարություն տեղի ունենա, որի արդյունքում իմ խորին վստահությամբ Ռուսաստանի չեկիստական համակարգը կապամոնտաժվի։ 1. Ռուսաստանը կզրկվի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ լինելուց։ 2. Ռուսաստանը կզրկվի միջուկային զենքից։ 3. Եվ խիստ սահմանափակման կենթարկվի Ռուսաստանի զինուժը, ինչպես եղավ Ճապոնիայի եւ Գերմանիայի դեպքում երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ Սա շատ լուրջ բաներ են, որոնք մենք պիտի հասկանանք։ Նախկին աշխարակարգը, նախկին Ռուսաստանը այլևս չի լինելու։ Մենք պիտի սա հասկանանք եւ ըստ այդմ կատարենք մեր քայլերը։ Մեր սիրո օբյեկտը սատկում է, մենք պիտի ուզենք թե չուզենք գնանք դեպի ապագաղութացում, հասկանում եք, անկախ մեր վերաբերմունքի Ռուսաստանի հանդեպ։ Պարոն Գասպարյան, հիմա Եվրոպան արագորեն ցանկանում է այդ կախվածությունից դուրս գալ Ռուսաստանից, հիմնականում վառելիքի կախվածությունից, Շոլցը այնտեղ է ուզում Գերմանիան անկախացնել գազից, ածուխից եւ այլն, Մակրոնը երեք հայտարարեց, որ իրենք նույնպես պետք է հրաժարվեն նավթի եւ ածուխի Ռուսաստանից ներկրումից։ Տեսնում ենք, որ մեծ թվով ռուսական դիվանագետների արտաքսում են թե Ֆրանսիայից, թե այլ երկրներից։ ՄԱԿ-ում հարց է բարձրացվում Ռուսաստանին զրկելու մարդու իրավունքների այդ կոմիտեից, այո, եւ վերջերս էլ հանել էին Եվրոխորհրդից։ Հիմա ինչպես եք դուք պատկերացնում նախ Ռուսաստանի ապագան, եթե մոտ ժամանակներում փոփոխություններ չի տեղի ունենում, այսինքն իզոլացվում է այդ երկիրը, եւ երկրորդ, չէ՞ որ օրինակ Արցախի հիմնախնդրի կարգավորման հարցը վստահված է Մինսկի խմբին, Մինսկի խմբի համանախագահ երկրներից մեկը Ռուսաստանն է, այ ինչպես եք տեսնում Մինսկի խմբի ճակատագիրը այս ֆորմատը։ Այո, սա գիտեք, պատմությունը կրկնվելու սովորություն ունի, ինչպես ասում են, եթե հիշում եք 1940 թվականին, երբ ԽՍՀՄ-ը հարձակվեց Ֆինլանդիայի վրա, ԽՍՀՄ-ը վտարվեց ազգերի լիգայից, ՄԱԿ-ի նախորդ կազմակերպ։
Noi bani te ricune na hima. Rusastan, nach inch călini, inch zargațumne în spasum rusastan, în seram asin, șat lav, hoset, ierec, gardonin, tăvați, harța zăruițum, Bellingcat, haitni, ait heta cânceacan, cazma gripțean, recavar, Hristă grozivă, evna aseți vor, inca șat te recațvați, marte, șat lavah pionerii, insider a canaitum, evinca aseți vor, ev drama sin e Valeri Salavei, nehosum, vor hima te reunenum, iercu zugaer, proces. Nach sancționeri pacharov, aciume jorti dășgăuțiune. Hasarak, jorti, rusastanțineri dășgăuțiune. Ev sancționeri irakan azdețiune, hasarak, mart canțevela, călini mec amiseto, mec ierku amiseto. Ev în rang irenț mașchivela, că scăsen dasgal. Aisică în datark hanutner, gnaci, inflație. Aisică sarnăranere că hahten. Sarnăranere că hahten, e varten hahtumen. De la zugar, e grot proces neteri unenum, aciume, dășgăuțiune, rusacan, elita, puținean șergeapatum, ujaineri, șergeapatum, oligarhneri, vorom corți nume în ameninci. Irenț Kărtinkov, vastakați, irenț Dăriacnere, Otanavere, Banca Inhașivnere, în arăvoluțiun ce unen are mățean iercărnere, ai țelelu, irenț Siru Hineri Mot, evail, evail. Și chiar chiar închițe în zărcă un marti cascan, mechinci tragedia e tere unenum, Abramovicneri, Usmanovneri, Hamar. Evail, amenii paceară, puținii, hivant, hivant, ierazancnerne, hăsăhăm, veirațănelu. Ev, ăsta, Hristă Grozevi, puținin că veracnen hetevial kerp. Ait ierku gortsntatsnere kujeganan aynkan vor Rusastani pogotsnerum, khagaknerum, pogotsnerum tegi kunena inknabukh socialakan bunter, tsuitser yev aylan. Yev rusakan elitan ayn hatvatsa vorë Putinits dzhgoh e că khrakhusi ait tsuitsera, aisinkan zhogortin k vokhevori k ban antakuits kerpov iharke durs ekek pogots ev aylan ev vor ait shgharshitak ait foni vra kataren palatakan hegashrjum inchpes aipes inchpes yeghel e rusastani patmutyan entatskum rusnere nuynisk arten mem unen tabakerkayi sharfik menk hishumenk tabakerkayov spanetsin pavel arachinin takavorin harvatselov nra glkhin aisikan rusastani patmutyuna inchpes kartsen bunin ner asel vor petros arachinits arach rusastani patmutyuna da kryakan mi ամբողջ պատմություն է քրեական հանցագործությունների Պետրոս առաջինից հետո հեղաշրջումների Պետրոս բանին Պավել առաջինին սպանեցին հետո մահափորձեր եղավ Ալեքսանդր առաջինի երկրորդի երրորդի չգիտեմ որերորդի վրա Նիկոլային գահանկեց արեցին հետո գնդակը արեցին Լենինին Ստալինը սպանեց Ստալինին Բերիան սպանեց այսինքն նման մի բան կկրկնվի Պուտինին ֆիզիկապես կվերացնեն մոտակա ասենք ամիսների ասկում ըստ Հրիստը Գրոզևի որը շատ տեղեկացված մարդ է եւ սա շատ տրամաբանական է ինչ կլինի դրանից հետո այն մարդը որ դա կանի կարծում եմ կբանակցի արևմուտքի հետ որպեսզի սեփական անձի համար նրա ընտանիքի համար ինդուլգենցիա ստանա որպես ի նշան շնորհակալություն նրա հերոսական քայլի երբ որ նա կփրկի աշխարհը այս չարիքից Եվ հետո ըստ նույն Հրիստը Գրոզևի չի բացառվում Ռուսաստանում պարակտում եւ մասնատում, որովհետեւ նա շատ լավ է ասում, որ Ռուսաստանի պատմությունը լի է օրինակներով, երբ ցարը արտաքին ագրեսիայում կրած պարտության հետևանքով, ցարի կրած պարտության հետևանքով Ռուսաստանը կորցնում է իր տարածքները։ Օրինակ, ռուս-ճապոնական պատերազմի պարտությունից հետո Նիկոլայ II-ի ժամանակ 1905 թվականին հետո սկսեց հեղափոխական շարժում, որը ավարտվեց հեղափոխությամբ եւ Ռուսաստանը կորցրեց Ֆինլանդիան եւ Լեհաստանը, հա, մեծ տարածքներ, որը կորցրեց Բրեստլիտովսկիի արցունքում եւ այլն։ Այսինքն նման մի բան տեղի ունենա հիմա։ Ինքնիշխանության մասին երազող 200 տարի շարունակ Չեչեն ժողովուրդը, որը բռնակեցվել էր նույն ցարի կողմից, երբ որ Ռուսաստանը մտավ Հյուրսային Կովկաս, հետո իջավ Հարավային Կովկաս ցավոք սրտի։ Դրա մասին երազում են եւ Դաղստանում, եւ Թաթարստանում, Բաշկիրիայում, Ինգուշեցիայում եւ այլն։
Ինպես որ առնվազն կլինի մի քանի ամսվա ծանրագույն ճգնաժամ տնտեսական, քաղաքական, սոցիալական Ռուսաստանում, առնվազն ճգնաժամ, որը կարող է շատ հավանական ավարտվի Ռուսաստանի մասնատմամբ։ Արդյունքում Ռուսաստանը կվերածվի թուլացած, թույլ տնտեսապես, ռազմական առումով, քաղաքականապես թույլ մի երկրի։ Սա պիտի մենք հասկանանք, եւ սրա արդյունքում է, որ մենք ասում ենք Ռուսաստանը կհեռանա Կովկասից, ոչ թե որտեւ ազգային ժողովրդավարական բևեռը դեսպանատան առաջ ցույց կանի, կասի Պրաշայի դիմիտը ռասի է, ռուսները կազդվեն, կնեղանան եւ կհեռանան Կովկասից։ Ոչ, ռուսները կհեռանան Կովկասից, որտեւ Ռուսաստանը կտապալվի, թուլանա եւ այլևս Սիրիայում, Օսեթիայում, Աբխազիայում, Ուկրաինայում, Մոլդովայում, Բելարուսում եւ Հայաստանում, Արցախում զորք պահելու հնարավորություն չի ունենա։ Սիրելի ժողովուրդ, հասկացեք, ոնց որ դա եղավ ԽՍՀՄ փլուզումից հետո, երբ Ռուսաստանը հեռացավ Կովկասին։ Ձենպես որ կան բաներ, որ մենք պիտի արդեն ստապ սկսենք հասկանալ, որովհետեւ միայն դա հասկանալով է, որ մենք ճիշտ քայլեր կանենք։ Երկար խոսեցի։ Փաստորեն լավարեցիք։ Փաստորեն Թաթարստանը երազում է Ռուսաստանից պոկվելու մասին, բայց որոշ հայեր երազում են մեզ Թաթարստանի օրինակով։ Այո, Ռուբեն Վարդանյանի նման Պուտինի քսակը հանդիսացող եւ ԱՄՆ սանկցիոն ցուցակում հայտնված օլիգարխներ, կաշառակերներ երազում են Հայաստանը տեսնել Թաթարստանի կարգավիճակով Ռուսաստանի կազմում, չի լինի, չի ստացվի։ Ինչևէ, հիմա վերադառնանք Հայաստան, Բրյուսելում տեղի ունենալու Փաշինյան-Ալիև հանդիպում վաղը, ապրիլի 6-ին, նախին չեք կարծում, կան կարծիքներ, որ ստորագրվելու է ինչ-որ կարևոր պայմանագիր, եւ ըստ որոշ աղբյուրների, օրինակ ըստ խորհրդարանական այսպես կոչված ընդդիմադիր ուժերի, շատ վատ պայմանագիր է ստորագրվելու, ինչի արդյունքում Ռուսաստանը այստեղ ավելի է կորցնելու իր ազդեցությունը, մասնատվելու է Հայաստանը եւ այլն, եւ այդ պատճառով օրինակ ակտիվացել է Ռուսաստանի դեսպան Կոպիրկինը, հանդիպում է, ասենք, Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, նախ ինչ են ստորագրելու, դա ինչ որ չափով հայտնի է թե ոչ, եւ ինչ հարցեր կարող է քննարկել Կոպիրկինը Լևոն Տեր-Պետրոսյանին։ Տեղի կունենա ճիշտ հակառակը, ես կարծում եմ, որ այն հորետեսական պատկերները, որ մեզ ռուսամոլ, պուտինամոլ շրջանակներից ներկայացվում են, նպատակ ունի խուճապի մատնելու մեր ժողովրդին։ Տեղի կունենա ճիշտ հակառակը։ Նախ ձեր նախորդ հարցում դուք շեշտեցիք, ինչ կլինի Մինսկի խմբի հետ։ Մինսկի խումբը մահացել է, եւ Մինսկի խումբը սպանել է Պուտինը, սպանել է իր նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, եւ Ալիևի Էրդողանի հետ այդ ագրեսիան կազմակերպելով, եւ դրանից հետո հիշում ենք, չէ, Պուտինն էլ է ասում, որ Արցախի հարցը լուծված է, Ալիևն էլ է ասում, լուծված է, Էրդողանն էլ է ասում, լուծված է, Լեռնային Ղարաբաղ հասկացողությունը ընդհանրապես չկա արդեն որպես Ադրբեջանի միավոր, կա Արևելյան Ադրբեջան, Արևմտյան Զանգեզուր։ Այո, այսինքն Մինսկի խմբի կարիք այլևս չկա, եւ դա ասում է Վլադիմիր Վլադիմիրովիչը, Ալիևը, հիշում եք, համանախագահները գնացին նրա մոտ, ինքը ասեց, ինչի՞ եք եկել, խնդիրը լուծված է, ես ձեր կարիքը չունեմ։ Այսինքն կա նոյեմբերի 9-ի հայտարարություն, վերջ, եւ կողմերը պիտի կատարեն այդ հայտարարությունները, այլևս Մինսկի խմբի ձևաչափում որևէ բանակցություն հնարավոր չի, եթե նույնիսկ լինի, ապա պիտի քննարկվեն ամենը հումանիտար հարցեր, գերիների հարցեր եւ այլն, բայց Արցախի կարգավիճակի հարց այլևս չկա, եւ դա ասում է մեր սիրելի Վլադիմիր Պուտինը։ Դրան հակառակ Մինսկի խումբը եւ Մինսկի խմբի անդամ գերտերությունները ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան բազմիցս ասել են, որ ոչ, Արցախի հարցը լուծված չէ, Արցախի կարգավիճակի հարցը դեռ լուծված չէ, Մինսկի խմբի բանակցությունները պիտի շարունակվեն, մեր այսպես կոչված իշխանությունները, կրեմլահապատակ խամաճիկ իշխանությունները կարծես վախենում էին դա եւս ասեին բարձրաձայնեն, բայց կամաց-կամաց Ռուսաստանի թուլանալու հետ զուգահեռ Մինսկի խմբի անդամ ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան կամաց-կամաց Հայաստանին եւ Ադրբեջանին ականջները ձգելով բերում են Մինսկի խմբի ձևաչափ, եւ Բրյուսելի հանդիպումը հենց այդ դրա նշանն է, եւ Կոպիրկինի այս ջղաձիկ հանդիպումները վկայում են նրա մասին, որ Ռուսաստանը լավ է հասկանում, որ Արցախի հարցը եւս ինչպես Ուկրաինան դառնում է հերթական Ռուսաստանի պարտության մի թաթերաբեմ, եւ Ռուսաստանը նաեւ Արցախի հարցում սկսում է պարտվել։ Կոպիրկինը հանդիպեց Տեր-Պետրոսյանի հետ,
Հայաստանի քրեա օլիգարխի գաղութային համակարգի կնքահայրը ճիվաղի հետ, որը գորշ կարդինալի դերակատարություն է կատարում հիմա, անթակույց ղեկավարելով փաստորեն Հայաստանը, հետո հանդիպեց Հայաստան այդ դաշինքի անդը, Քոչարյանի այդ թայֆայի հետ, հետո Արայիկ Հարությունյանը եկավ Տեր Պետրոսյանի մոտ, այսինքն մի այսպես խուճապահար ես կասեի ակտիվություն, դրան հաջորդում է այսօրվա տխրարչակ հանրահավաքը, այսպես կոչված ընդդիմության, և այսօր հայտնի դարձավ, որ կարծես Արցախում խորհրդարանի արտահերտ նիստը լինելու և ինչ-որ հայտարություն են ուզում ընդունել։ Մենք գիտենք, որ Ռուսաստանը ամեն ինչ անում է, որ Արցախը աբխազացնի։ Պարոն Սեֆիլյանը դրա մասին 2 տարի է արդեն խոսում է, որ աբխազացման վտանգը Արցախի գլխին կախված է։ Չէին հավատում, 44-օրյա պատերազմից հետո սկսեցին հավատալ։ Հիմա, երբ որ Արայիկ Հարությունյանները, Վիտալի Բալասանյանները սրտաճմլիկ նամակներ են գրում ռուս ցարին Արցախը Ռուսաստանի կազմեցնելու, և ռուսական այսպես կոչված խաղապաների քանակությունը ավելացնելու խնդրանքով, երբ որ Արցախում ստորագրահավաք են կատարում Ռուսաստանին միանալու խնդրանքով եւ այլն, կարծում եմ հայությունը պիտի հասկանա, որ դա արդեն ռուսները փորձում են իրագործել, բայց չի ստացվելու, որտեղ շաբաթը ուրբաթից շուտ է գալու, Պուտինյան ռեժիմը տապալվելու է եւ այդ պլանները մնալու են կիսատ։ Պարոն Գասպարյան, ես հիմա ներսից ինֆորմացիա եմ ասում Արցախից, որ այնտեղ մարդկանց համոզում են, որ նախ առաջինը ոչ մի կերպ չի կարելի բարկացնել Ռուսաստանին եւ ռուս խաղապահներին, որ նրանք են իրենց միակ անվտանգության երաշխավորները այսօր, չնայած տեսնում ենք այնտեղ քարագլուխի, փարուխի զարգացումներում միակ կրվողը հողը պաշտպանողը ժողովրդին պաշտպանողը դա հայ զինվորն էր։ Ամեն դեպքում նրանց ասում են, որ Հայաստանը ձեռքերը լվացել է Արցախից, հայ ժողովուրդը չի ցանկանում Արցախի հետ միավորում, և այլ տարբերակ չկա, քան ստորագրահավաք անելը, նոր հանրաքվե անելը և Ռուսաստանի կազմի մեջ մտնելը։ Հիմա պատկերացնենք, եթե դա իրենց հաջողվի, արցախցիներին մենք պետք է հասկանալի դարձնենք այդ քայլից հետո ինչ է լինելու իրենց հետ, երբ որ Ռուսաստանը, եթե համարենք դա իրականացավ եւ օրինական կերպով արդեն Ռուսաստանը տեր ու տիրական եղավ Արցախում, կամ արդյոք Ալիևը թույլ կտա այն էլ այս թուլացող Ռուսաստանին, որպեսզի Արցախը հիմա էլ անցնի Ռուսաստանի։ Ես էի ուզում դա ասեի, դուք ինձ առաջ ընկաք, այո։ Նախ ասեմ, որ մենք վախենում էինք ռուսերին քննադատել արդեն 30 տարի շարունակ, եթե հիշում եք, մենք միշտ ասում էինք, որ մենք պիտի կտրուկ շարժումներ չանենք, իշխանապողության որևէ կոչ խելամի չի, որտեղ մենք ունենք Արցախի հարց եւ այլն այլն, և չէինք անում, շատ անգամ չէինք անում, ասում էինք, որ մենք չպիտի նմանվենք Վրաստանին, այ տեսեք, Վրաստանը շարժում արեց, կորցրեց Աբխազիան, չնայած իրականությունը լրիվ այլ է, այ տեսեք, Ուկրաինան ուզեցավ ապագա օտանա, կորցրեց Ղրիմը եւ այլն, եւ ինչ ստացանք, խելոք պահեցինք, չէ՞, մեզ 30 տարի խելոք պահեցինք, ռուսի ասացները լսեցինք, ինչ ստացանք, կորցրեցինք, չէ, Արցախը կորցրեցինք։ Լավ, հիմա այս քանից հետո էլ չենք հասկանում, որ նման պնդումները անգրագետ են առնվազն։ Մյուսը, մենք պիտի ռուս խաղապահների դեմ բան չասենք, որովհետև նրանք ապահովում են, այո, իհարկե, նրանք ապահովում են մեր անվտանգությունը, այնպես են ապահովում, որ փարուխը անձնում են ադրբեջանցիներին, հա, հայերին ասում են հետ քաշվեք, հետո թուրքերին ասում են դե մտեք, փարուխը հեսա, վայելեք պարոնայք ադրբեջանցիներ, չէ, իրանց աչքի առաջա դա տեղի ունենում, չէ, Ղարաբաղցիները իրանք ասում են, որ ռուսները նայում էին ոնց են ադրբեջանցիները մտնում փարուխ, ռուս խաղապահները, ինչի ռուս խաղապահների աչքի առաջ ու քթի տակ խցաբերդում 64 շիրակցի չգերեվարվեց, ռուս խաղապահները չէին օգնում, որպիսի ադրբեջանցիները բուլդոզերով քարագլխի ճանապարհը սարքեն, ռուս խաղապահները չէին ասում հայերին չկրակեք ադրբեջանցիների վրա իրանք այդ ճանապարհը, երբ որ սարքում էին, ռուսները ասում էին չկրակեք, ռուսները, չէ, հասկանում եք, ես չգիտեմ, մարդ պետք է, ինչ ասեմ, տհաս լինի, անգրագետ լինի, որ այսքանից հետո շարունակի ռուս խաղապահների քարոզ անել։ Ես վստահ եմ, որ այս զարգացումները, կյանքի դառը փորձը արցախցիներից, եթե ոչ բոլորի, ապա մեծամասնության աչքերը բացել է,
Եվ դրա վկայությունն է Ստեփանակերտի հանրահավաքը, ինքնաբուխ հանրահավաքը, մարդիկ տեսան, որ անարդարությունը... Որը արագ ճնշվեց շատ. Որը ճնշվեց, Արայիկ Հարությունյանի հիստերիկ ելույթը, որտեղ նա չէր սպասում, որ արցախցիները այդպիսի կարի, և հիստերիկ ելույթը, և հետո ռազմական դրություն մտցնելու հրահանգը, որի միակ նպատակն էր ցույցերը արգելելը. Եվ Փարուխի հերոսական դիմադրությունը. Հայ տղաները հասկացան, որ իրենց հողը պիտի իրենք պահեն, ոչ թե ռուս Իվանը, հասկանում եք, եւ այդ դիմադրության արդյունքում թուրքերը ունեցան տասնյակ զոհեր, ճիշտ է, ցավոք սրտի մենք էլ ունեցանք զոհեր վիրավորներ, բայց ագրեսիան կանգնեցվեց։ Դիմադրության արդյունքում արևմուտքը տեսավ, որ հայերը դիմադրում են եւ միանգամից չուշացավ արձագանքը, եղավ պետ դեպարտամենտի կոշտ հայտարարությունը, որակեց ադրբեջանցիների քայլը սադրիչ եւ պահանջեց հետ քաշվել Ֆրանսիայի արձագանքը, Հունաստանի, ակնհայտ է, չէ՞, այս ամեն ինչը, այսինքն ինչ պիտի մենք անենք, արցախցիները պիտի զենքը ձեռքին պաշտպանեն սեփական հողի ամեն թիզը, զուգահեռաբար Երևանում հայությունը պիտի ոտքի կանգնի, ազգային գլուխ ձևավորի, որը արդեն պետականորեն, պետական մակարդակով կզբաղվի արցախահայության անվտանգության հարցերով, պահանջելով միջազգային խաղապահների տեղադրում Արցախում, դիմելով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ և բուն Արցախի հարցի լուծմամբ, այսինքն Հայաստանը ունենալով ազգային իշխանություն, Արցախի հարցի լուծումը արդեն կտանի որպես հայկական հարցի բաղկացիչ մաս և որպես Հայաստանի տարածքային ամբողջականության վերականգնման հարց։ Արցախը Հայաստանի անբաժանելի մաս է, դրա մասին կա ազգերի լիգայի որոշումը 1920 թվականի վերջ, միջազգային հանրությունը 100 տարի առաջ Արցախը ճանաչել է որպես Հայաստանի մաս, Արցախը օկուպացված է եւ պիտի դեօկուպացվի, եւ դա անպայման կլինի, որովհետեւ Ռուսաստանի հովանավորությունը, տանիքը, կրիշը այլևս չի լինի շատ շուտով, իսկ Ռուսաստանն է, որ հովանավորում է ադրբեջանցիներին եւ Թուրքիային, ես հիշեցնեմ, որ այսօրվա Թուրքիան իր գոյությամբ, իր սահմաններով պարտական է Ռուսաստանին, Լենինին, որը որ օգնեց Քեմալին զենքով, սննդամթերքով, տապալեց Սևրը և կնքեց Մոսկովյան պայմանագիրը, այսօրվա արեստացին պետությունը Ադրբեջանը իր գոյությամբ, իր սահմաններով պարտական է Ռուսաստանին, Մոսկովյան պայմանագրին, և Արցախն ու Նախիջևանը նվիրվեց Ադրբեջանին հենց ռուսների օգնությամբ, և 100 տարի ռուսները օգնել են ադրբեջանցիներին, թուրքերին պահպանել այս ստատուս կվոն, ռուսների հեռանալուց հետո ստատուս կվոն վերանալու է, նոր բան է ստեղծվելու, նոր ստատուս կվո է ստեղծվելու Հարավային Կովկասում, և եթե Հայաստան ունենա ազգային իշխանություն, արդեն հետամուտ կլինի ազգային շահերի, և Արցախի հարցը կլուծվի ժամանակի ընթացքում Նախիջևանի, հետո նաև Կարսի և այլն։ Սա է, որ մենք պիտի ասենք։ Պարոն Գասպարյան, հիմա Արցախում նորից գազանջատում է, այսինքն հոգեբանական ճնշումը շարունակվում է ժողովրդի վրա, մյուս կողմից Փարուխում, Քարագլխում ոչ թե թշնամին հեռանում է, այլ ընդհակառակը ավելի ամրապնդվում է, և խոսք է գնում նոր դիվերսիա կամ նոր հարձակում կազմակերպելու մասին։ Հիմա նման պայմաններում, մի կողմից խաղապահների իբրև թե ունեն, որոնք ոչ մի դերակատարություն փաստորեն չունեն և իրենց առաքելությունը չեն իրականացնում, Հայաստանում տարբեր կոչեր են հնչում, օրինակ ակտիվացել են նաև անկախության ճանաչման այդ ջատակովները, դիմում են իշխանությանը, որպիսի ճանաչի Հայաստանը Արցախի անկախությունը, ինչ կլինի նախ դրանից, հետո ասենք թե ճանաչեցինք, ինչ կլինի Արցախի համար, դա ինչ դիվիդենդներ կբերի, ինչ օգուտ։ Եվ երկրորդը, արդյոք ձեր նշած այդ պլանը, իհարկե լավագույն պլանը, որ դուք նշում եք, և Հայաստանի և Արցախի համար կհասցնենք այդ ամենը իրականացնել, չունենալով գրեթե, ունենալով բանակ, բայց թուլացած, իսկ Արցախից ընդհանրապես հանում են հայկական զինուժ։ Ես լավատես եմ ամեն դեպքում, և գալով մինչև այս հարցին պատասխանել, եկեք պատկերացնենք դիցուք ինչ կլինի, եթե ասենք օրինակ այսօր Արցախի խորհրդարանը դիմի Ռուսաստանի միանալու խնդրանքով, և օրինակ ռուսները ողջունեն և ասենք ճանաչեն ճիշտ ինչպես օրինակ Դոնբասը և այլն, նույն պահին պարոն Ալիևը կասի, որ
կատարվել է Արցախի, բանի Ադրբեջանի տարածքային ամբողջականության կոպիտ խախտում, նույն պահին ինքը կհարցակվի խաղապահների վրա, ընդամենը 2000 խաղապահներ են ընդեղ, ես կասկած չունեմ, եւ միջազգային հանրությունը արևմուտքը կսատարի Ադրբեջանին, որովհետեւ խոսքը գնում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, այն տարածքային ամբողջականության, որի մասին մենք ինքներս էինք խոսում 30 տարի շարունակ, երբ որ ասում էինք, որ Արցախի հարցը պիտի լուծվի անկախության ճանաչման, ինքնորոշման եւ այլն, մենք մեր բերանով ասում էինք, որ Արցախը դա լղիմն է, որը պիտի ինքնորոշվի, իսկ այն մնացած 7 շրջանները պիտի վերադարձվեն, այսինքն մենք ճանաչում էինք, որ դրանք իբր օկուպացված են մեր կողմից եւ մենք պիտի վերադարձենք, եւ պարոն Պուտինը ինքը ասեց, որ այո, Արցախը եւ այդ 7 շրջանները պատկանում են Ադրբեջանի, հետեւաբար նման քայլը էլ ավելի կսրի հարցը, Արցախի Ռուսաստանին միանալու պահանջը հանցավոր պահանջ է, որտեղ միանգամից կարագացնի Ադրբեջանի ագրեսիվ քայլերը, եւ դա կսատարի արևմուտքը որպես Ուկրաինայից բաթի երկրորդ ագրեսիա Ռուսաստանի կողմից, այն Ռուսաստանի, որին ամբողջ աշխարհը արդեն թշնամի է համարում, եւ մենք միանգամից կկործնենք Արցախը վերջնականապես, որտեղ հայաթափում տեղի կունենա զանգվածային սպանդ եւ այլն։ Եթե չասենք, որ Ռուսաստանը հենց ինքը սկուտեղի վրա Արցախը կնվիրի, ինչպես 100 տարի առաջ Ադրբեջանը։ Նույնքերպ դա կլինի, եթե մենք ճանաչենք Արցախի անկախությունը եւ այլն։ Արցախի անկախությունը դա փակուղային ճանապարհ է, որով մենք գնում էինք 30 տարի մեր հիմարության պատճառով, եւ այդ թեզը մեզ վզին փաթաթվեց 91 թվականին Հայաստանի էլիտայի մեջ ներդրված գործակալների միջոցով, Տեր Պետրոսյանների եւ նրա թայֆայի, ԿԳԲ-ի կողմից, եթե հիշում եք, Արցախյան շարժումը սկսեց միացում կարգախոսով, հետո սահուն կերպով Կրեմլը սարքեց անկախ Արցախ ինքնորոշում, եւ դա փակուղային ճանապարհ է, մենք դարձանք օկուպանտ, ագրեսոր եւ այլ եւ այլն, արդյունքում չպահեցինք Արցախը, չպահեցինք 7 շրջանները, չլուծեցինք կարգավիճակի հարցը, ինչ պիտի անել արցախցիները հիմա, պիտի դիմանան, հնարավորինս դիմանան, զենքը ձեռքին, եթե հարկ է, դիմադրելով, մինչև որ Երևանում լուծվի ազգային իշխանության հարցը, հենց որ Երևանում լինի ազգային գլուխ, ազգային իշխանություն, որը միանգամից դիմի արևմուտքին գործընկերության, դաշնակցային կապեր հաստատելու խնդրանքով, դա զսպող հանգամանք կհանդիսանա Ալիևի համար, որտեղ Ալիևը հիմար չի, Ալիևը շատ խելոք մարդ է, եւ ինքը հասկանում է, որ ինչ արեց հիմա կարա անի, երբ որ Հայաստանում կա թրքահպատակ, կրեմլահպատակ իշխանություն, որը ամեն ինչի համաձայն է, պատրաստ է խաղության պայմանագիր, Արցախի կարգավիճակի բառը նույնիսկ չեն արտաբերում արդեն, Արցախի իրավունքներ, Արցախի իրավունք նշանակում է, ասենք, արցախցիների էթնիկ զտումներ, մշակութային եւ այլն, Ալիևը հասկանում է, որ ինչ անի, հիմա պիտի անի, որտեղ Հայաստանում վիճակը նպաստավոր է, Ռուսաստանը թուլացած է, ինքը կարա Պուտինին պարտադրի իր խաղը, Պուտինն էլ ստիպված պիտի գնա զիջումների, նույնիսկ եթե Արցախի լրիվ հայաթափումը չի համապատասխանում Ռուսաստանի շահերին, որտեղ Արցախը հայության առկայությունը, Ռուսաստանի համար հարկավոր է, որ ինքը հայերին պաշտպանելու պատրվակով այստեղ զորք ունենա Արցախում եւ իր երկրորդ սապոգը ունենա Հարավային Կովկասում։ Բայց Ալիևը հասկանում է, որ հենց որ վիճակը փոխվեց, ռուսաս-պուտինյան ռեժիմը տապալվեց եւ Հայաստանում ստեղծվի ազգային իշխանություն, վերջ, խաղը ավարտված է եւ ինքը արդեն սուսուփուս պիտի նստի, որովհետեւ արդեն գալու է իր պատասխանատվության հարցը։ Ես հիշեցնեմ, որ 44-օրյա պատերազմի ռազմական հանցագործությունները հիմա հետաքննվում են կոնգրեսի կողմից, 6 ամիս ժամանակ է տրված, հունիսին արդեն այդ հետաքննությունը կավարտվի եւ աշխարհը կասի, պարոն Ալիև, դուք արել եք ռազմական հանցագործություններ, դուք ագրեսիայի հետևանքով տիրացել եք Արցախին, ինչի իրավունքը չունեիք, որովհետեւ Մինսկի խմբի ձևաչափ բոլոր կողմերը ընդունել էին 3 կարևոր սկզբում, հա, սկզբունք՝ տարածքային ամբողջականություն, ազգերի ինքնորոշում եւ ուժի չկիրառում, ուժի սպառնալիքի, իսկ ագրեսիայի հետևանքով առաջացած ստատուս կվոն չի ծնում իրավունք, այսինքն եթե դու ինչ-որ բանին տիրանում ես հանցագործության անօրինական քայլերի հետևանքով, դա չի նշանակում, որ դու դրա իրավունքը ունես։ Ճիշտ այնպես, ինչպես մենք ասում ենք, որ մոսկովյան պայմանագիրը լեգիտիմ չէ, որովհետև հետևանք է ագրեսիայի, ռուս-թուրքական եւ
ocupației, հետևաբար այն սահմանները, որ ստեղծվել են Մոսկովյան պայմանագրի կավ բյուրոյի որոշումներից հետո, օրինական չեն, լեգիտիմ չեն, երբևիցե միջազգային հանրության կողմից ճանաչված չեն. Սա պիտի մենք հասկանանք։ Եվ հիշեցնեմ, որ այդ 44-օրյա պատերազմի ժամանակ, հենց նոյեմբերի 8-ին CNN-ի լրագրողուհին հիշում եք հայտնի հարցազրույցը Ալիևի հետ, երբ 3 անգամ նրան մեղադրեց ռազմական հանցագործությունների մեջ, եւ անմիջապես դրանից հետո շտապեց Ալիևը գնալ կտրուկ քայլերի եւ հարցը վերջնական փակել։ Պարոն Գասպարյան, իսկ ազգային ժողովրդական բևեռը ի՞նչ է անում, ի՞նչ ծրագրեր ունի, ի՞նչ է նախատեսում այս փուլում։ Ապրիլի 9-ին, ժամը 3-ին մենք հրավիրում ենք մեծ հանրահավաք, որը որ մեր քաղաքական Սարդարաբադի վերջի վճռական փուլի սկիզբն է։ Այսինքն այս հանրահավաքով սկսում են մեր վճռական քայլերը, մենք ալիք ենք բարձացնելու, ժողովրդական լայն զանգվածների ալիք ենք բարձացնելու, լուծելու համար 3 խնդիր։ Խնդիր համար 1. Ժողովրդային այդ ալիքը բարձացնելով մենք ժողովրդին կհասկացնենք եւ կբացատրենք, որ Ռուսաստանի տապալումից հետո մեզ սպասում են շատ լուրջ մարտահրավերներ, առաջին հերթին բացի քաղաքականից նաև տնտեսական մարտահրավերներ, ընդհանուր միջև ապրանքների, որոշ ապրանքների դեֆիցիտ եւ այլն, այն ինչ եղավ 90-ականների սկզբին։ Բայց ի տարբերություն 90-ականների սկզբին, երբ մեզ ամբողջ հետխորթային տարածքի եւ Ռուսաստանին օգնության ձեռք մեկնեց արևմուտքը, հիշում ենք Նոշկի Բուշը, երբ որ օթանավերով սնունդ էր տալիս Ամերիկան, որ խորթային միության նախկին երկրները, հարաբերությունները սովից չմահանան։ Այդ թվում նաև Ռուսաստանը։ Առաջի հերթին Ռուսաստանը, Ամերիկան Ռուսաստանը փրկեց սովից, հիմա Ռուսաստանը Ամերիկային շնորհակալություն է հայտնում։ Այսինքն մենք ժողովրդի այդ ալիքը բարձրացնելով պիտի ցույց տանք, որ մենք պատրաստ ենք գնալու այլ ճանապարհով եւ չհայտնվելու փլվող կայսության փլատակների տակ, որովհետև եթե մենք շարունակենք մեզ դիրքավորել որպես Ռուսաստանի հավատարիմ շնիկ, ապա մենք ինքնաբերաբար արևմուտքի կողմից կդիտարկվենք որպես թշնամի, որովհետև թշնամու ընկերը թշնամի է, չէ՞, եւ կայսության փլուզումից հետո չենք արժանանա արևմուտքի օգնության։ Խնդիր համար 2. Ժողովրդի ալիքը բարձրացնելով մենք ուղերձ ենք հղում արևմտյան գերտերություններին։ Ես հիշեցնեմ, որ մեզ հետ ունեցած հանդիպումների ժամանակ նրանք ասում էին show yourself on the ground, ցույց տվեք ձեզ գետնի վրա, որ մենք տեսնենք, որ լավ, երկրի ղեկավարությունը չի ուզում, բայց ժողովուրդը ուզում է լինել ինքնիշխան եւ այլն, որ մենք կարողանանք ըստ այդը մեր քայլերը։ Հենց բառացի այդպես էլ պատասխանեցին ազգային ժողովրդական բևեռի նամակին, հիշում։ Իհարկե, պատրաստ ենք աշխատել ժողովրդի հետ, նամակի մեջ դա էր ասվում, եւ հետո ասում էին ցույց տվեք ձեզ գետնի վրա։ Այսինքն մենք այդ ուղերձը հղելով արևմուտքին ցույց կտանք, որ հայ ժողովուրդը կա եւ լի է վճռականությամբ տեր կանգնել սեփական ապագայի, նաեւ Արցախի, եւ այս հանգամանքը զսպող կլինի Ալիևյան ռեժիմի համար նոր փարագլուխներ ճանելու առումով։ Հասկանում եք, սա է, որ կապահովի Արցախի անվտանգությունը, այլ ոչ թե երբ որ մեզ ասում են ավտոմատը վերցեք, ցույցանելու փոխարեն գնացեք Արցախ։ Եթե ազգային ժողովրդական բևեռը, օրինակ, 1000 հոկանոց ջոկատ գումարի կազմի եւ ուղարկի Արցախ, կամ Արցախ չի հասնի ճանապարհին մեզ հետ կուղարկի ԱԱՑ-ն, կամ եթե Արցախ հասնենք, զենք չենք ստանա, կամ եթե զենք ստանանք, փամփուշտներ չի լինի, կամ եթե փամփուշտներով զենք ստանանք, կրակելու հրաման չի լինի։ Այնպես որ այդ դեմագոգիկ հայտարարությունները դնենք միկով եւ հասկանանք, որ Արցախի անվտանգության հարցը լուծվում է Երևանի փողոցներում։ Եվ խնդիր համար 3. Ալիքը բարձրացնելով մենք ժողովրդին նախապատրաստում ենք այն X օրվան, երբ որ ցարի տապալվելուց, Պուտինյան ռեժիմը տապալվելուց հետո մենք կնախաձեռնենք այստեղ ազգային ազատագրական պայքար, որը կավարտվի ազգային ժամանակավոր կառավարության ձևավորմամբ։ Հետևաբար, սիրելի ժողովուրդ, ապրիլի 9-ին ժամը 3-ին բոլորս դեպի ազատության հրապարակ։ Յուրաքանչյուրը պիտի զբաղեցնի այնտեղ իր քառակուսի մետրը, որովհետև մեր քանակից է կախված, քանակից։ Մենք կարող ենք ապրիլի 9-ին գնալ, կանգնել, ոչինչ չխոսել, ելույթ չունենալ, միայն գնալ, կանգնել,
Mi երկու բան պաստառ ունենալ, պաստառ ունենալ եւ մի երկու կոչով այսպես հանդես գալ, բայց արևմուտքը երբ որ տեսնի ապրիլի 9-ին ժողովրդի մեծ քանակություն, դա արդեն բավական կլինի, որ ամբողջ աշխարհը հասկանա ինչ է տեղի ունենում Հայաստանում իրականում։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան, հետաքրքիր զրույցի համար եւ ձեր գործունեության համար ընդհանրապես։ Սիրելի հայրենակիցներ, կհանդիպենք հաջորդ երեքշաբթի, ստեղծություն։